Շնորհակալություն, հաջորդ հարցը Նյուզերը։ Պարոն Փաշինյան, թեման շարունակելով, ընդամենը մի հստակեցում։ Այդ միջադեպի հետ կապված ամենաուշագրավ հատվածն այն էր, որ դուք գիտեիք, որ տոն է, մարդիկ եկեղեցում լիքն են, եւ դուք ինչու փորձեցիք մարդկանց միջով ճեղքելով անցնել, հասնել խորան։ Երբ որ ուշացած են գալիս եկեղեցի, սովորաբար վերջում են կանգնում, աղոթում են։ Ի՞նչն էր պատճառը խորան մոտենալու, եւ երբ որ ձեր թիմակիցները ասում են սադրանք, հիմա սադրանքը ո՞րն է, որ դուք դիտմամբ եք գնացել, որ սադրանք լինի, չեմ հասկանում, երբ որ դա անվանում են սադրանք։ Այս հստակեցումը արեք, ինչու ճեղքեցիք, անցաք։ Երկրորդ, դուք Ռուսաստանում խոսում եք, որ Հայաստանը դեմոկրատական երկիր է, բայց օրինակ քաղաքական ուժերից մեկը, Միասնության թևերը, ահազանգում է, որ նրանց տարածք չեն տալիս Մեծամորում եւ իրենց կամավորների հետ կապված ճնշումներ են գործադրում։ Հիմա եթե դեմոկրատիա է, սա ինչի՞ մասին է խոսում։ Եվ նաև մի հստակեցում, դուք Պուտին Փաշինյան զրույցը, երբ որ մենք տեսնում ենք, բավականին ոչ դիվանագիտական էր, բավականին բաց էր խոսակցությունը, բայց դրանից ավելի բաց էր փոխվարչապետի հայտարարությունները դրան հետևած։ Բավականին սպառնալիք էր նաև Հայաստանի ներկայացված երկաթուղու հետ կապված, ասում է, եթե դուք կոնսենսիոն կառավարումը վերցնելու մասին եք խոսում, մեզ ինչու եք հրավիրում, օրինակ, այդ երկու հատվածները վերանորոգելու համար։ TRIPP-ի հետ կապված նրանք ասում են, ինչպես է ստացվում TRIPP-ը, եթե խնդիրներ է ստեղծում, բեռներ չեն կարող ռուսական, չինական անցնել, այդ դեպքում մեր տնտեսական շահը որտեղ է, եւ այսպես շարունակ։ Այդ խոսակցությունը արդյոք այդ աստիճանի կոշտությամբ է անցել եւ արդյոք այս հարցերի հետ կապված իսկապես որևէ համաձայնության չեն եկել կամ այս Օվերչուկի հայտարարությունները հանդիպումից հետո ինչի մասին են խոսում։ Ես այդ հայտարարությունների մեջ ոչ մի սպառնալիք չեմ տեսնում եւ մեր ասածների մեջ էլ ոչ մի սպառնալիք չկա։ Դա նորմալ աշխատանքային գործընթաց է, որտեղ կողմերը ներկայացնում են իրենց դիրքորոշումները։ Ես էլ եմ ասում, այս համարվում եմ շատ հաջողված, որտեղ բոլոր ուղղություններով մենք ձեռք ենք բերել կոնկրետ պայմանավորվածություններ եւ մեր երկկողմ հարաբերությունների զարգացման հերթական փուլն է, որ բնականոն զարգանում է։ Ինչ վերաբերում է եկեղեցուն, ես երբ որ այդ ամենը ուղիղ եթերում ա եղել, ես երբ որ հասել եմ եկեղեցի, մուտքի մոտ հերթ եմ կանգնել, մարդիկ դուրս էին գալիս մի մասը, մի մասը մտնում էին, սպասել եմ դուրս եկողները դուրս են եկել, ես ներս եմ մտել, այսինքն այդտեղ ոչ մի, այսինքն անընդհատ մարդիկ դուրս էին գալիս եւ ներս էին մտնում։ Այն մարդիկ, որ ես գնացել էի, ինձնից առաջ կանգնած էին, իրանք ներս մտան, եկավ ներս մտնելու իմ հերթը, ես էլ ներս մտա, այսինքն ինչու պիտի եկեղեցի ներս չմտնեմ։ Դա իսկ կներեք, ինչու պիտի խորան չգնամ։ Այսինքն այդ որտեղ է ասված, որ ես պետքա խորան չգնամ։ Կներեք, բայց դուք այնտեղ եք եղել, տասնյակ մարդիկ դուրս էին գալիս, տասնյակ մարդիկ ներս էին մտնում։ Այսինքն, եթե դրսից ներս դուրս եկող չլիներ, ներս գնացող էլ չէր լինի։ Տասնյակ մարդիկ դուրս էին գալիս, տասնյակ մարդիկ ներս են մտնում։ Այսինքն, ու առաջի անգամ չի, որ պատարագ ա կամ ծաղկազարդ ա տեղի ունենում, այսինքն բոլորս էլ գնացել ենք տասնյակ անգամներով եւ այդ պրոցեսը մարդկանց անընդհատ հոսք կա, ինչու՞մ ա պրոբլեմ։ Ինչ վերաբերվում ա տարածք տալ չտալուն, տալուն կամ չտալուն, ես ինչ կապ ունեմ որևէ մեկի սեփականություն տարածք։ Մեր կուսակցությունն էլ ա բողոքում եւ ուրիշ կուսակցություններ են բողոքում, որ անշարժ գույք վարձակալության գները բարձրացել են եւ նաեւ դժվար է տարածք գտնել։ Բայց ինչ անեմ։ Գիտեք, ես հասկանում եք, ես հարցը չեմ հասկանում։ Իշխանություն, ես ինչ է, ես որևէ մեկին, ես որևէ մեկին չեմ ճնշում։ Բայց ես գիտեմ, որ մեր կուսակցությունն էլ ա բողոքում, որ տարածքների հետ կապված խնդիր կա, որովհետև գները բարձրացել են եւ շատ նաեւ շատ փող ունեցող մարդիկ են մասնակցում եւ մասնակցում են, մեծ փողեր են դնում, դրա արդյունքում շուկայում պահանջարկը մեծանում է, գներն էլ թանկանում են։ Այդ նույն պրոբլեմը մենք ունենք։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։